Ամենակարևոր վիճակագրական իրադարձությունը այն է, որ սա, ինչքան նայեցի, ուրիշ բան չգտա էլի վիճակագրության տեսանկյունից, միակ տարին է 94 թվականի հրադադարից հետո, երբ սահմաններին ռազմական առճակատման, դիվերսիաների, նշանառու կրակոցի, սնայպերների կրակոցի պատճառով որևէ զինվոր չի զոհվել։ Անցած տարիներին հանած ակտիվ ռազմական գործողությունների դեպքերը 20 թվականի, 23 թվականի, 16 թվականի, 14 թվականի, դե 14-ինը այդպես չի արձանագրվում որպես պատերազմական գործողություն, խոշոր դիվերսիաներ եղել են պահման, բայց մնացած բոլոր տարիներին տարբեր մինչև 100, 100 քանի զոհ ենք ունեցել սահմանին։ Բանակում եղած մինչև 20, մինչև 14 թվականը եղած զոհերի մահվան դեպքերի 18-20%-ը եղել է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած հրադադարի ռեժիմի խախտման պատճառով, դիվերսիաների պատճառով, նշանառու կրակոցների պատճառով, այն 80%-ը ահռելի թիվ է։ Բանակի ներքին խնդիրների պատճառով, զինվորականների վարքի, սպանություն, ինքնասպանություն եւ այլն եւ այլն։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։